Բարի երեկո։ Երբեմն իրադարձություններ են տեղի ունենում, որոնք հասկանալն ուղղակի անհնար է։ Անհնար է, եթե մարդն էությամբ հրեշ չէ, եթե նրա մեջ մարդկայինի գոնը ինչ-որ նշույլ դեռ մնացել է։ Բայց ցավոք սրտի մարդը շատ հաճախ կարողանում է ապացուցել, որ բնության ամենասարսափելի արարածը հենց ինքն է՝ մարդը։ Այն, ինչ այսօր տեղի ունեցավ Գյումրիում, ոչ մի կերպ չի տեղավորվում մարդկային բանականության մեջ, ոչ մի կերպ։ Մի ամբողջ ընտանիք զոհ է գնացել ինչ-որ մարդանմանի, որ ոչ ազգություն ունի, ոչ կրոն, ոչ որևէ արժեք ու որևէ սրբություն։ Ինչի համար։ Ինչ մեղք էին գործել այդ մարդիկ։ Հանգիստ խաղաղ քնած են եղել իրենց տանը, ում էին նեղություն տվել նրանք։ Ինչպես կարող է մարդու ձեռքը բարձրանալ 2 տարեկանը չբոլորած երեխայի վրա, էլ չեմ խոսում այդ երեխային դաժանաբար սպանելու մասին, երեխային։ Ինչպես կարող է մարդը փորձել սպանել 6 ամսեկան երեխային դանակի հարվածով։ Ինչպես։ Դա անողը չի կարող մարդ լինել, նույնիսկ եթե մարդու կերպարանքով է։ Դա ամենաիսկական հրեշ է։ Նույնիսկ եթե փորձենք պատկերացնել, թե ռուսական ռազմաբազայում ծառայող այդ հրեշը փորձել էր փախչել Զորամասից ու ասենք այլ երկիր գնալ, ու դրա համար նրան քաղաքացիական հագուստ ու գումար էր պետք, եւ այդ նպատակով է նա մի ամբողջ ընտանիք սպանել։ Երեխաներն ինչ կապ ունեն։ Նրանք երեխա են ու բնականաբար չեն կարող ոչ վկայություն տալ, ոչ նկարագրել հանցագործին, ոչինչ բառից բուն իմաստով։ Հետևաբար ինչու սպանել նրանց։ Մարդը չի կարող այդպիսի բան անել։ Դա միայն հրեշը կարող է անել։ Հրեշը, որի համար դիմացինի կյանքը գրոշի արժեք չունի, եւ այնինչ այսօր արեց այդ հրեշը, մի ամբողջ երկիր է ցնցել։ Մի ամբողջ երկիր ոչ մի կերպ չի կարողանում ընկալել կատարվածը, ընկալել առողջ բանականության շրջանակում։ Չի կարող որևէ բացատրություն գտնել կրկին մարդկային բանականության շրջանակում, ու մի ամբողջ երկիր 6 մարդու կյանք խլած ու 7-րդին կես տարեկան երեխային սպանել փորձած հրեշին է փնտրում բոլոր հնարավոր միջոցներով, բոլոր հնարավոր վայրերում ու կգտնի։ Հասկանում եմ, որ միգուցե սխալ բան եմ ասում, այսպես ասենք ոչ հումանիստական, բայց նաև համոզված եմ, որ շատերը համաձայն կլինեն դրա հետ։ Հիմա մեզ այդ հրեշի լեշն է պետք, հենց լեշը, ոչ թե ինքը ողջ ու առողջ, այլ լեշը, որովհետև այդ հրեշի ապրած ամեն մի վայրկյանը ապտակ է բանական մարդուն։ Նրա ապրած ամեն մի վայրկյանը վտանգ է բանական բազմաթիվ մարդկանց համար։ Մեզ նրա լեշն է պետք, որովհետև հրեշի համար աննկարագրելի մեծ ճոխություն կլինի բռնվելը, քրեական գործով անցնելը, դատարան գնալ գալը, պետության հաշվին հաց ուտելը, այս արևը տեսնելը, թթվածին շնչելը եւ այլն, եւ նրա ապրած ամեն մի վայրկյանը չափազանց մեծ ճոխություն կլինի հենց իր համար։ Ես առավել քան համոզված եմ, որ հրեշը շատ շուտով կհայտնաբերվի։ Կհայտնաբերվի, քանի որ փախչելու տեղ չունի։ Դրսում չի կարողանա թաքնվել, որովհետև կցրտահարվի ու այդպես կսատկի։ Չնայած դա նույնպես մեծ ճոխություն կլինի իր համար, քանի որ այդպիսի հրեշին ոչ թե պետք է բնությունը սատկացնի, այլ թասիբով մեկը։ Ու այսօր Գյումրիում տեղի ունեցածը որպես մեր նորագույն պատմության ամենաողբերգական էջերից մեկը կդառնա, անբացատրելի, անհասկանալի էջերից մեկը։ Իհարկե քննությունը կտա բազմաթիվ հնդածս առաջացող հարցադրումների պատասխանները, որոնք այս կամ այն կերպ կապված են այս հրաշավոր դեպքի հետ։ Քննությունը պարտավոր է տալ այդ հարցերի պատասխանները, հետագայում նման դեպքերի գոնե տեսական կրկնությունը բացառելու համար։ Բայց հիմա ամենակարևորը հրեշին գտնելն է։ Հիմա կարևորը մեզանից յուրաքանչյուրի զգոնությունն է։ Հիմա կարևորը նաև շատ ժամանակ բացահայտ արհեստականորեն հանցագործությունը ազգային հարթություն չտեղափոխելն է, որպես հիմնավորում բերելով հրեշի ազգությունն ու այդ հիմնավորմամբ թշնամանք սերմանել է ամբողջ ազգի հանդեպ։ Հրեշը, ինչպես արդեն ասվեց, ազգություն չունի, նա կրոն չունի, նա սրբություն չունի։ Հրեշը հրեշ է, անկախ ազգությունից ու մաշկի գույնից, ու հրեշի հետ վարվելու միակ ճիշտ տարբերակը նրան սատկացնելն է։ Իսկ ամենակարևորը հիմա մեր աղոթքներն են փոքրիկի համար, որի կյանքը դեռ վտանգի տակ է։ Կես տարեկան փոքրիկի, որին հրեշը նույնպես ցանկացել էր սպանել, բայց որը ողջ է մնացել ու պայքարում է ապրելու համար։ Առողջ եղեք։